George جان اپارت وکتور مکینا نانستی. Մի վիրավորեցի։ Մի վիրավորեցի։ Մոսիկան նա մեզ։ Նոր դու վիրավորեցի։ Դուք եք մշակ։ Իսկ երբ որ մոսիկան նա մեզ։ Մենք ինձ դու տալիս։ Ապա վիրավորեցի։ Եվ միջոնները կա որ նույն Արայիկ Պետրոսյանը հայհոյակները ոչ թե։ Տեսանք է դուք։ Անումենոր ասում եք միջոնը։ Ես ինձ էլ տեսանք ունեմ ոնց են մոսիկանները։ Հանգիստ կանգնեք այնտեղ որտեղ ասում։ Հանգիստ կանգնեք որտեղ ասում այո։ Դրամեր արեմ դարում եք։ Եղա որտեղ ասում այով չի մենք որտեղ իրավունք ունենք ընդ եք անգրելու են։ Ոչ մեկ չի։ Հս ժամանակ դուք ամեն ինչ կարելի անեք։ Ձեզ իրավունք չի տալի ասել մենք որտեղ կանգնենք։